Արցախի ստորաբաժանումներն այս պահին իրականացնում են պատժիչ գործողություններ վարպետորեն խոցելով հակառակորդի բոլոր թիրախները։ Ոգին մարտական բարձր է, կարողությունը նույնպես, եւ այս պահին մեր երիտասարդները կարողանում են գերազանց իրականացնել իրենց առջեւ դրված մարտական առաջադրանքը։ Պատրաստ։ Ուշադիր։ Համաձայնքով։ Կրակ։ Նորմալ է սա, թող չանհանգստանան։ Անփորձանք կհասնենք իրանց էլի։ Ամենակարևորը դուխով ենք, վախենալու բան չկա ու առաջ ենք գնալու։ Հրաձգությունից հետո մենք արդյունքները իմանում ենք, վերլուծում ենք։ Եթե կա կարիք կա ուղղումներ մտցնելու, ուղղումները մտցնելուց հետո նոր շարունակում ենք մնացածը։ Տասնյակներով մեր մոտ իրենց տեխնիկան է առգրավում, այսպես ասած, եւ իրենց տեխնիկայով մենք մարտը վարում ենք իրենց դեմ, որը որ մեզ մոտ շատ լավ է ստացվում։ Գալիս են բարձր տրամադրությունով, մարտական ոգին արդեն բարձր վիճակում, մեր ժամկետային զինվորները ուրախանում են դրանից։ Մեկի հորեղբայրն է, մեկի քեռու որդին է։ Աղին ջերմ բարևներ, թող իմանան, որ ամեն ինչ նորմալ է։